Ես մի բան կարող եմ ասել, որ Աստված խորտ երեխաներ չունի։ Երկրի վրա խորտ երեխաներ կան։ Բոլոր տեղերում էլ կան, ընտանիքներում կան խորտ, բայց Աստված խորտ երեխա չունի։ Կան այդպիսի հասկացողություններ, կան տարբեր ուսմունքներ կան, որոնք ասում են, ես Սուրբ Հոգով մկրտված եմ, բայց լեզուներով չեմ խոսում։ Ասում եմ Աստված եւ համր երեխա էլ չունի։ Աստված համր երեխա չունի։ Եթե մեկի մեջ Սուրբ Հոգին է, Սուրբ Հոգին պետք է խոսի։ Եթե չի խոսում, նշանակում է Սուրբ Հոգի չկա իր մեջ։ Թող Աստված օգնի մեզի, որ մենք հասկանանք, որ մենք Քրիստոսի արյան գինն ենք։ Տերը բոլորիս է իր արյան գնել։ Պատվական արյունով է գնել։ Չկա մեկը, որ ասի ես արծաթով եմ գնվել, պատվական քարով եմ գնվել, ոչ։ Մենք բոլորս գնվել ենք Քրիստոսի պատվական արյունով։ Բոլորս ասենք փառք Աստծո, փառք Տիրոջը։ Տերը արժանի է փառքերի գովեստների։ Ուրեմն հետաքրքիր է, ես վերջերս որ աղոթք ենք անում, մի գյուղի պաշտամունքի ժամանակ, երբ որ աղոթքը գնաց ազգի եւ մեր ժողովրդի ապաշխարության համար էլ, խաղաղության համար։ Եղբայրիս մեկը աղոթքի ժամանակ տեսավ։ Ասում է տեսա մեծ խավար ամպեր, ահավոր ամպեր, շերտ գալիս էր Հայաստանի վրա։ Բայց հետաքրքիր է, մի կետ տեսա, կարմիր կետ։ Այդ կարմիր կետը կանգնեցեց այդ բոլոր խավարը։ Ասեց Տեր, այդ ի՞նչ է։ Ասեց դա իմ արյան մի կաթիլ արյունն է։ Մի կաթիլ արյունը այդ բոլորը խավարը կանգնեցրեց։ Դա բոլորը ժողովրդի աղոթքն է, իսկ սուրբերի աղոթքն է, եկեղեցու աղոթքն է։ Որոշ կանդրադառան դրա վրա։ Բայց ուզում եմ հետևալ խոսքի վրա կանգ առնել։ Գիտեք ինչ։ Ես մեկ ասում եմ ժողովուրդ, եթե մենք ձեզ ճիշտ ճանապարհը ցույց չտանք, մենք պետք է ճիշտ ապրենք, որ ձեզ ճիշտ ճանապարհը ցույց տանք։ Տեր Հիսուսն ասեց, կույրին չի կարող առաջնորդել։ Ես տեսել եք երկու կույր իրար հետ քայլելուց, մի կույրն ասի, արի ես մի քիչ քեզ առաջնորդեմ, մի քիչ, հետո դու կառաջնորդես, մի քիչ ես, մի քիչ դու, մի քիչ։ Եթե երկուսը կույր է, ո՞նց կարան իրար առաջնորդել։ Դրա համար ձեր աղոթների կարիք ունեմ ես, ունենք բոլորս, որ մենք ինչքան արթուն լինենք, այնքան ձեզ կարողանանք ճիշտ ճանապարհով ուղեկցել։ Որտեղ այդպես ասում Դանիել մարգարեն, գրված է, եւ իմաստունները երկնքի հաստատության լույսի պես, եւ նրանք, որ շատերին արտարության կառաջնորդեն, երկնքում աստղերի պես պետք է փայլեն Հավիտյանս Հավիտենից։ Բայց ինչքան այսօր տեղեր կան, ոչ թե արտարության են առաջնորդում, մոլորության, կուրության, մարմնավոր կյանքի, կապում են ես երկրավոր կյանքի հետ, ճոխության հետ, հետո ոնց պետք է պատասխան տան։ Դրա համար ասում եմ Տերը թողնի, որ մենք ինչքան արթուն լինենք, այնքան օգուտը ձերն է։ Մենք կարիք ունենք արթության, ունենք թե չունենք, օրինակ ես շատ կարիք ունեմ։ Եվ իմ աղոթք աղաչանք, առաջին ասում եմ, Տեր, ինչ որ անելու սկսի ինձանից իմ ընտանիքից։ Արթնությունը, որին կարոտ եմ։ Եթե կա մեկը, որը բավարարված է, այս հոգևոր վիճակով ես կարող եմ ասել կսխալվի։ Եղբայրներ քույրեր, եթե կա օրհնություն, դա քիչ է։ Եթե կա զորություն, էլի քիչ է։ Գրված է Սաղմոսում, մենք զորությունից զորություն պետք է գնանք։ Օրհնությունից օրհնություն։ Սրբությունը դա մի վիճակ չի, որը դրա վրա պետք է կանգ առնենք։ Գրված է սրբությունը պետք է կատարելագործվի Աստծո վախովը։ Տեսնենք Սաղմոսում ինչ է գրված ինձ համար եւ ձեզ համար, պետք է կարդամ։ Պետք է կարդամ Սաղմոս, ուրեմն փաստորեն 85-րդ Սաղմոս 6-րդ խոսքից, 85 Սաղմոս 6-րդ խոսքից։ Միթե ետ պիտի չդառնաս ու մեզ կենտանացնես, որպեսզի քո ժողովուրդը քեզմով ուրախ լինի։ Ցույցուր մեզ ով Տեր քո ողորմությունդ եւ քո փրկությունդ մեզի տուր։ Միթե ետ պիտի չդառնաս ու մեզ կենտանացնես։ Այսինքն դա չի խոսում, որ մարդը մարմնավորապես է մահացել։ Հիշում եք գրված է հայտնության մեջ։ Դա աշխարհի մարդկանց մասին չի խոսում։ Նրանք եկեղեցում էին, բայց հոգեվորապես մեռած էին։ Ոմանք էլ կան մեռնելու վրա էին։ Եթե մեկը մեռնելու վրա է, նրան կարելի է օգնել, բայց որ մեկը սովորաբար որ արդեն լրի մահացել է, այդ նրան ոչ մի բանով չես կարող օգնել։ Այստեղ ասում եմ, միթե ետ պիտի դառնաս ու մեզ կենտանացնես, որ քո ժողովուրդը քեզանով ուրախ լինի։
Երկրորդ տեղը պիտի կարդամ Սաղմոս 119-ի 36-ը։ Սաղմոս 119-ի 36 խոսքից։ 36, 37, 38 խոսքը։ Իմ սիրտս քո վկայություններուդ հոժարեցուր։ Իմ սիրտս քո վկայություններուդ հոժարեցուր։ Մարդը շատ բանին է հոժար, բայց այստեղ ասում է քո վկայություններուդ հոժարեցուր եւ ոչ թե ագահության։ Ետ դարձուր իմ աչքերս, որպեսզի սնոտի բան չտեսնեմ։ Եվ զիս քո ճամփուտ մեջ կենտանացուր, հաստատե քո խոսքդ քեզ մե վախեցող ծառայիդ վրա, եւ ինձ քո ճանապարհներուդ մեջ կենտանացուր։ Թեբուս քո ճանապարհի մեջ եմ, բայց այդ քո ճանապարհի մեջ ինձ կենտանացրա։ Եղբայրներ, քույրեր, ես մի բան կարող եմ ասել, որ անհատի կյանքում, որ եկեղեցում, որտեղ կա նախանձավորություն, փափակ, ծառավ, կարոտ, աղոթքի կյանք, այնտեղ անպայման Սուրբ Հոգին պետք է գործի։ Այնտեղ աղոթքի շնորհք Հոգին պետք է գործի։ Եղբայրներ, քույրեր, այնտեղ Տեր իր փառքը պետք է հայտնի։ Այդպես եղել բոլոր ժամանակներում։ Տեսեք, սկզբունքը հին ուխտում, նոր ուխտում բոլորը նույնն է։ Եթե մենք նայում ենք, Հոբի գրքում հետևյալ խոսքերն է գրված։ Տեսեք, սկիզբը որտեղից է սկսում։ Հոբի 22-րդ գլուխ, 22-րդ գլուխ 21 խոսքից պետք է կարդամ, 22-ի 21-ից։ Աղե անոր հետ բարեկամ եղիր, ում հետ։ Ում հետ, Աստծո հետ։ Ու խաղաղություն ունեցիր։ Բարեկամ եղիր եւ խաղաղություն ունեցիր։ Եվ ասկե քեզի օգուտ կլինի։ Ասում է դրանից հետո քեզ օգուտ կլինի, քո լավի համար է խոսում, քո օգուտի համար պետք է լինի։ Սրանից հետո քեզ օգուտ կլինի։ Անոր բեռնեն, տեսեք սկիզբը որտեղից է սկսում։ Անոր բեռնեն օրենք ընդունե։ Օրենքը Աստծո բերանից ընդունե։ Եվ անոր խոսքերը սրտիդ մեջ դիր, չասում մտքիդ մեջ, սրտիդ մեջ դիր։ Եթե ամենակարողին դառնաս, դու պիտի հաստատվես։ Պետք է հաստատվես, պետք է ամուր լինես։ Անօրենությունը, շարունակությունը, անօրենությունը, այսինքն քո վրաները հեռացու նշանակում է քո տնից, քո կյանքից հեռացա, եթե կա անօրենություն քո կյանքի մեջ, որտեղ Տերը պետք է ոմանց ասի, գնացեք մի կողմ ինձանից, մի կողմ, ով անօրենություն գործողներ։ Շարունակությունը։ Ու ոսկին հողի վրա պիտի տնես, ու ոբերի ոսկին հեղեղատներու քարերու վրա, եւ ամենակարողը քո ոսկիդ լինելով, քո զորությունդ արծաթը պիտի լինի։ Վասնզի այն ատեն ամենակարողին ուրախություն պիտի ունենաս։ Ու երեսը դեպի Աստված պիտի վերցնես, եւ անոր պիտի աղաչես, քեզի պիտի լսե, եւ քո ուխտերդ պիտի կատարվի։ Պիտի կատարես։ Քրիստոսով եղբայրներ, քույրեր, ինչի համար ասում ոսկի, ոբերի ոսկին, հեղեղատի վրա։ Գիտեք հեղեղատը որն է։ Գառնանկում է, որ ուժեղ ջրերը հալվում են, գետը կամ առուն ուժեղ ջրեր արագ են գնում։ Այսինքն, որ երբևիցե չկարողանաս գտնել, հետևից նայել։ Այսինքն քո սիրտը չկապես ոչ մի բանի հետ։ Ոչ արծաթի, ոչ մի բանի հետ չկապես քո սիրտը։ Եղբայրներ, քույրեր, ինչպես Հուդան իր սիրտը կապեց եւ ինչից զրկվեց։ Ինչպես Անանիան Սապիրան, ինչպես հինուխտում գիտեք Աքարը, որոնց սիրտը կապնվեց, ինչքան մարդիկ են գնացել այդ վիճակի ճանապարհով։ Եղբայրներ, քույրեր, նրանք խաղաղություն չեն ունենա։ Նրանք Աստծո հետ չեն կարող հաշտվել։ Թող Աստված օգնի, որ մենք այսօր ամեն մեկը դու լավ գիտեք ձեր կյանքը։ Եթե մի բանի ձեր սիրտը կապված է, դրա դառնությունը պետք է անպայման ճաշակենք մենք։ Եթե Աստծո հետ է կապված մեր սիրտը, եւ դրա ուրախությունը մենք պետք է վայելենք Աստծո ուրախությունը։ Սա ասում է Սուրբ Գիրքը։ Երեք մեր վարեր եղբայրը սովորաբար մասին վկայեց Գարիաճի կլուչկա Սոչի կողքը։ Իրական դեպք եղել։ Մի լուրջ քույրիկ է պատմել։ Ասում է մեկը կար ավետարանական եկեղեցու մեր մասնակցում ընկավ ոգևոր վիճակից, սկսեց բերան ինչ որ գալիս էր ասում էր, նախատում էր, բամբասում էր, անիծում էր, ինչ ասես, այդ բարեկամի ընտանիքին մի խոսքով մի օր մտել է սուպերմարկետ խանութ, այնտեղ բանանը, որ ասենք Աֆրիկայից որտեղ ստացած բանաները, այն դուրը չի գալիս, ժողովուրդ աշխատողները մի անգամ նեղացել են իր վրա, ինչ ես անում։ Եթե նայում ես մի բան, ящիկը բաց, հերիկա քեզ համար, այնա քանդը, նայ քանդե, ձերքը մտածել եմ մյուս ներքևի ящիկի մեջ, հենց օծ է եղել, օծը մի անգամ էս խայտը մահացել է։ Առանց Աստծո ոչ մի բան չի կարող լինել։ Գրված է մարգարոյության մեջ, եթե դու ծածկվես, ուզենաս Աստծո երեսից ծածկվես, ծովու խորունգ տեղ մի անգամ,
հոն օծին պիտի հրամայեմ, այնտեղ պես քեզ պիտի խայտնի, գրված է։ Այդ օծը հատուկ եկել էր Աֆրիկայի, որը հավաքել են, վերջը մտել էր օծը մեջը, հատուկ նրա համար, որ պիտի իրոք որ Աստված պիտի պատժեր։ Քրիստոսով եղբայրներ քույրեր, հին ուխտում էլ այդպես արեց Աստված։ Հրամանը, բոլոր կենտանական աշխարհը ասու հրամանը կատարում են, բայց մարդ այդպես չի անում։ Թրջունները, կենտանական աշխարհը հրաման տվեց, օծերը խայտեցին։ Հրամանը տալիս կենտանի իր գործն անում է, առյուծները իր գործն են անում։ Թրջունները, արծիվները իրենց գործն են անում։ Գալիս են դիակների վրա, առանց ասու հրամանի ոչինչ չի կարող լինել։ Մենք պետք է զգուշանանք, մեղքի հետ պետք չի խաղանել։ Ովքեր սովորաբար սիրում են Տիրոջը, նրանք ասու կարիքն են զգում միշտ, գիշեր ցերեկ նրա կարիքն են զգում։ Եթե սովորաբար մենք նայում ենք, գիտեք, հին ուխտում էլ տարբեր վիճակներ են եղել։ Եղել են թագավորներ, որոնք ժողովրդին անկման են տարել։ Ժողովուրդը գնացել են կառապաշտության, եղել են թագավորներ, որոնք սովորաբար ինչ են արել։ Ժողովրդին Աստծո երեսը փնտրել են եւ իրանց միջոցով մեծ արտություն է եղել։ Մենք դրա համար ձեր աղոթների կարիքն ենք զգում։ Եղբայրներ քույրեր, երբ որ անդրադառնում ենք երկրորդ գիրք մնացորդած, գնացեք տնը կարտացեք այդ գլուխները շատ կարևոր են, այդ գլուխը մանավանդ։ Երկրորդ գիրք մնացորդած 30 գլուխ առաջի խոսքից սա խոսում է Եզեկիայի թագավորի մասին։ Տեսեք իրոք որ Աստված ինչպես օգտագործեց Եզեկիային։ Ուրեմն երկրորդ գիրք մնացորդած 30 գլուխ որոշ տեղեր պետք է անդրադառնամ, առաջի խոսքից որոշ կետեր պետք է անդրադառնամ։ Եվ Եզեկիա բոլոր Իսրայելը եւ Հուդա մարդ խրկեց ու Եփրեմի Մանասեի նամակներ գրեց, որպեսզի Երուսաղեմ Տիրոջ տունը գան ու Իսրայելի Տեր Աստծո զատի կնեն։ Եվ թագավորը անոր իշխանները ու բոլոր ժողովուրդը Երուսաղեմի մեջ խորհուրդ դրին, որ զատիկը երկրորդ ամսուն մեջ ընեն։ Շարունակությունը կարդում ենք 8-րդ խոսքից։ Ուրեմն ձեր հայրերուն պես ձեր սրտերը, ձեր պարանոցը մի խստացնեք։ Եզեկիան քարոզում է ժողովրդին, մի խստացնեք, հնազանդվեցեք Տիրոջը ու եկեք անոր սրբարանը, եկեք նրա սրբարանը, Զորին Հավիտյանս սրբված է, ու ձեր Տեր Աստծո ծառայություն եք, որպեսզի անոր սաստիկ բարկությունը ձեզ մե դառնա։ Ժողովուրդը լսեցին այդ խոսքերը, հանդիմանական խոսքերին, բայց լսեցին։ Շարունակության մեջ կարդում ենք գրվածը 12 խոսքից եւ Հուդայի վրա Աստծո ձեռքը կար, որ անոնց մեկ սիրտ տա, որպեսզի թագավորի ու իշխաներուն Տիրոջ խոսքի համեմատ պատվիրածը կատարեն։ Շարունակությունը ու 5-րդ 15 խոսքից երկրորդ ամսում 4-րդ 10-րդ օրը տեսեք հերթականությունը, որ զատիկը մորտեցին եւ քանաները ու ղևտացիները ամճեցան ու սրբեցին, ոչինչ, ամաչեցին, բայց հետո սրբեցին, ամաչելով բան եղավ բայցելին, եւ Տիրոջ տունը ոչակեզներ բերեցին։ Շարունակությունը կարդում ենք 18-ի ներքևից եւ գրված է եւ Զաբողոնի եղողները շատերը մաքուր չէին, այսուամենայնիվ զարտիկը կերան, բայց ոչ թե գրվածի համեմատ, իսկ Եզեկիա անոնց համար աղոթ կրավ ու ասեց. բարյար Տերը քավություն ունե այն բոլոր մարդուց։ 20-րդ խոսքը եւ Տերը Եզեկիայի աղոթքը լսեց եւ ժողովրդին թողություն տվավ։ Տեսեք արդյունք է դո։ 26 խոսքից ու Երուսաղեմի մեջ մեծ ուրախություն եղավ։ Այդ բոլորը երբ տեղ ունեցավ, երբ որ ընդունեցին, խոնարհվեցին, զղջացին, մաքրվեցին, ընդունեցին Տիրոջ խոսքը, արդյունք այդպես պիտի լինի, այդպես է մեր կյանքում պիտի լինի։ Ու Երուսաղեմի մեջ մեծ ուրախություն եղավ, քանզի Իսրայելի թագավորի Դավիթի որդու Սողոմոնի օրերին ի վեր Երուսաղեմի մեջ այսպիսի ուրախությունը եղած չէր։ Շարունակությունը անկե ետքը ղևտացի քանաները ելան ու ժողովուրդը օրհնեցին եւ անոնց ձայնը լսվեցավ, անոնց աղոթքը Աստծո սուրբ բնակարանը երկինք հասավ։ Ինչ օրհնյալ խոսքեր են։ Գրվածը նրանց ձայնը լսվեցավ, անոնց աղոթքը Աստծո սուրբ բնակարանը երկինք հասավ։ Այո, երբ որ արդեն ժողովուրդը մաքուր էին, միաբան էին, այդպես է գրված, միաբան էին, հնազանդվեցին, խոնարհվեցին, զղջացին, մաքրվեցին, ոմանք էլ ամաչելով մաքրվեցին, փառքասու գոնե մաքրվեցին։ Եվ Աստված գործեց։ Այդպես ուրախությունը դա երկնային ուրախություն չէր։ Երկնային ուրախությունը դա ուրիշ եղբայրներ քույրեր։ Երկնային ուրախությունը, Սուրբ Հոգու եղած ուրախությունը դա հրաշալի բան է,
որ Աստված իրոք որ այս բոլորը պատրաստել է մեզ համար։ Եթե մենք սովորաբար մենք նայում ենք Քրիստոսով եղբայրներ քույրեր, եթե մենք նայում ենք Եսայի մարգարեն մարգարացել ինձ համար, ձեզ համար, ուզում եմ կարդալ։ Մենք գիտենք, որ վերջերջում դուք լավ գիտեք, որ այս օրերը ծոմապահության աղոթքի օրեր են։ Դուք գիտեք, հայտարարվել է։ Շաբաթ կիրագորերը ծոմապահության աղոթքի օրեր են։ Անժամկետ։ Առաջինը եկեղեցու արթնության համար, որը պետք է նպաստի Հայաստանի արթնության համար, եւ այդ աղոթքը պետք է շարունակվի երկու հոգսերի համար եւ եկեղեցու եւ Հայաստանի համար, ապաշխարության համար, խաղաղության համար, որ Աստված պայ եւ պատերազմից եւ այնուղությունից Քրիստոսով եղբայրներ քույրեր, նորից եմ կրկնում, եթե ովքեր որ սովորաբար լուրջ հետևում են այդ աղոթների ծոմապահությանը, դրա արդյունքը մեծ պիտի ինչպես բոլոր տարիներում եղել։ Բոլոր ժամանակներում Աստված իր փառք հայտնել է, որոնք հետևում են աղոթքներով, աղաչանքներով։ Եղբայրներ քույրեր, պետք է մենք էլ հասկանանք, մարմինը հոգուն հակառակ է, հոգին մարմին հակառակ է։ Մարմինը չի ուզում, չի ուզի, որ դու իրան ծոմապահության բերես, հացից ջրից զրկես, ծնկի վրա գալու աղաղակելու, մարմին ուզում հագիս կյանք ապրել։ Դրա համար ինչ է գրված, որոնք որ մարմնավորապես ապրելու են, նրանք պետք է իրոք որ դրանք չեն ասել լավ վիճակի։ Հիմա տեսնենք ստեղ ինչ ասում ծոմապահության մասին։ Սա արթնության համար է։ Այսօր մեր արթնության համար է սա գրված։ 58-րդ գլուխ Եսային ասպես ասում, 58-րդ գլուխ 6-րդ խոսքից պետք է կարդամ։ 58-ի 6-ը ծոմապահության մասին, Եսայի։ Ահա այս է իմ ընտրած ծոմապահությունս, Աստված է խոսում, որ անիրավության կապերը քանդես ու լուծի կապերը թուլացնես եւ հարստահարություն կրողները ազատ թողուս։ Գնացեք տունը մեկ արտացեք, թե ինչ ասում։ Եվ ամեն լուծը կոտրես, քո հացդ անոթին բաժնես ու թափառական տնակները տունդ ընդունես։ Երբ մերկ մտեսնես, զանիկը հագցնես, եւ քո մարմնեդ քեզի չպայես։ Քո մարմնից քեզ չպայես։ Այն ատեն քո լույսը առավոտյան պես պիտի ծագի։ Ու քո բժշկությունը շոտով պիտի հայտնվի։ Դες ինչ ասում։ Անժամանակ դրանից հետո քո լույսը առավոտի պես պիտի ծագի։ Ու բժշկությունը շոտով պիտի հայտնվի։ Քո արտարությունը քո արժևետ պիտի երթա եւ Տիրոջ փառքը քո ետևետ քեզ պիտի պաշտպանի։ Տիրոջ փառքը քո ետևից քեզ պիտի պաշտպանի։ Այն ատեն պիտի կանչես եւ Տերը պատասխան պիտի տա։ Պիտի կանչես, Տերը պիտի պատասխան տա։ Եթե քո մեջ այդ լույսը մատով ցույցնելը ու չար խոսքերը վերցնես։ Մատով ցույցնելը չար խոսքերը վերցնես։ Եթե անոթին հուժարությամբ կերակրես ու կարոտին հոգին կշտացնես։ Այն ատեն քո լույսը խավարի մեջ պիտի ծագի, նորից է կրկնում, եւ քո խավարը կեսօրան պես պիտի լինի, եւ Տերը միշտ քեզ առաջնորդություն պիտի նե, եւ քո հոգիդ երաշտության ատեն պիտի կշտանա, ու ոսկորները պիտի զորացնե, ու դուն ջրաբրի պարտեզի պես, ու ջուր չպակսող աղբյուրի պես պիտի լինես։ Սա խոսում անձնական եկեղեցու արթնության համար, ինչպես Տեր Հիսուսն ասեց, ով որ ծառավ է թողա։ Տերը տաճարում աղաղակում է, կանգնած աղաղակում է, տոնի վերջի մեծ օրը, ով ծառավ է, եթե ծառավ չես կարող գալ։ Ով որ ծառավ է թողա, հետո ինչ ասում։ Խմի, ծառամարտը պետք է խմի։ Հետո արդյունքը մենք տեսնում ենք ինչ է գրված։ Ասում ով որ գա խմի, իր փորից չասում արվագներ, կենտանի գետեր պիտի բխեն։ Եղբայրներ քույրեր, սա խոսում է Սուրբ Հոգու լեցունության մասին։ Մկրտության եւ Սուրբ Հոգու լեցունության մասին։ Այո, եկեղեցին մենք բոլորս էլ կարիք ունենք։ Մկրտված ենք Սուրբ Հոգով, բայց լեցունության կարիք ունենք, որ Սուրբ Հոգի մեզ առաջնորդի։ Եղբայրներ քույրեր, ինչպես եղբայրները հորդորեցին, այո, այն եկեղեցին, որտեղ արթնություն կա, զորություն կա, դժոխքի դռները չի կարող ոչինչ անել։ Չի կարող վնաս տալ։ Եղբայրներ քույրեր, չի կարող, հնարավոր բան չի սա։ Այդպես եղել բոլոր դարերում։ Ինչպես որտեղ որ կրակ կա, ոչ մեկ չի կարող մատը մտցնել։ Հնարավոր բան չի։ Այդպիսի բան հնարավոր չի։ Որտեղ աստվածային զորությունը միշտ գործել է, այնտեղ հակառակորդը չի կարողացել ոչինչ անել։ Բայց որտեղ թույլ են, որտեղ ծույլ են, եղբայրներ քույրեր փորձությունները քիչ չեն։ Մենք պետք է հոժարվենք։ Ինչ որ նեղություններ կան, դժվարություններ, խնդիրներ կան, պետք է մենք հոժարվենք։ Ինչպես գրված է, բանակեն դուրս գանք, մեր վրա առնելով Քրիստոսի նախատինքը։ Մենք այստեղ փառած պսակ չենք ստանում։ Ինչ ենք ստանում, ով գիտի։
Փշեպսակ այստեղ։ Փառած փսակը հետո է տրում մեզի։ Եթե մենք բանագից ուզում ենք դուրս գալ, ինչպես Քրիստոսը դուրս եկավ, միայն պետք է նախատինք վերցնենք։ Անարգան կլինի, նախատինք կլինի, դժվարություն կլինի, եւ ինչպես Սողոմոն եղբայրը ասի, շատ կարեւոր է։ Եթե դու միայն դիմացին տեսնես, ինչ որ կգա, ասա Տեր, միգուցե ինձ համար է, օգուտ է։ Շատ այն առաջ մի եղբայր պարապ ընեց անկեղծ ասած, որ ասում ինչ որտեղ մեղանջել, ինչ որտեղ բանես, ինչ կասկած ընդունեց, եկավ ինձ ինձ շատ կոպիտ վիրավորական խոսք ասեց։ Գնացել են դուրս, գիտեք որ պատերազմ է, ձեզ հետ էլ է պատերազմ լինում։ Ուզում ես իր շուկետ կռվես։ Բայց Սուրբ Հոգին ինձ օգնեց, ծնկի եկա, գիտեք ինչ եմ ասում։ Ասում եմ մամիկ ունեցի քեզի քիչ էր, էդի քեզի քիչ էր, ուրեմն պետք էր։ Հաղթություն ինձ եղավ, եղբայրներ քույրեր։ Հակառակորդը իրոք որ չկարողացավ իր գործը կատարել, իմ սիրտը բարձրացնել, տրամադրել իր նկատմամբ, այո։ Դավիթին որ քարին շպրտում, ասեց. Տերը թույլ է տվել, այ Հովավ, ինչ ես ուզում իրանից։ Թող իրան։ Հետո եկավ ինչ արեց, զղջաց։ Քրիստոսով եղբայրներ քույրեր, սա է Քրիստոսի ճանապարհը։ Սա է փրկության ճանապարհը։ Սա է խոնարհության ճանապարհը, բայց այսօր մենք բոլորս էլ արդյունության կարիք ունենք։ Ովքեր որ անհոգ են, Աստված օգնի, որ այս խոսքերով ժամանակն զգաստանանք։ Կգա ժամանակը, բոլոր ավետարանի խոսքը պետք է կատարվի, եւ դրականը եւ բացականը պետք է կատարվի։ Պետք է կատարվի 10 կույսերի առակը պետք է կատարվի։ Ուզենք թե չուզենք պետք է կատարվի։ Ովքեր յուղ ունեցան, նրանք մտնելու են։ Այսինքն ավելորդ յուղ, զապաս յուղ։ Ովքեր յուղ չունեցան, թեկուզ կարող է լամպերը ոսկուց լինի, բայց նրանք դռների հետևում պետք է մնան։ Դուռը չի բացվելու, ոչ էլ կիսա բացվելու է։ Չի բացվելու ընդանաբես։ Եղբայրներ քույրեր, կարևոր է սոր։ Իմ աղաչանքն է, ինչի է գրված երկյուղով, որ մեր անձերի փրկությունը գործվի։ Պետրոս առաքյալ ասում է, ինչ որ լինելու է, պետք է լինի, տարերքները, ամեն բան։ Բայց ասում է, մեզ համար ինչ է գրված։ Բայց մեզ ինչպիսի մարդիկ պետք է վայելեն։ Սուրբ վարմունքով բարեպաշտությամբ սպասենք այդ օրվանը։ Երկրի վրա պետք է կատարվի ինչ որ գրված է, բայց մեզ համար էլ պետք է կատարվի, եթե մենք ճիշտ կյանք ենք ապրում, այսօր ժամանակն է։ Դրա համար թող Աստված օգնես են կանը ուրախանում, որ եղբայրի մեջ կա այդ նախանձավորությունը Քրիստոսով, եղբայրներ քույրեր, որպեսզի նորից եմ ասում, ինչ անենք մենք, հոգևորապես արթնանանք։ Եթե սովորաբար մենք նայում ենք, Տեր Հիսուսը իր խոսքերի մեջ այսպես ասում, Ղուկաս ավետարան, որ ես պետք է կարդամ Ղուկաս ավետարանի, եկեղեցում արի սա գրված, Ղուկաս ավետարանի փաստորեն 21-րդ գլուխ 33 խոսքից գրված է։ 21-րդ գլուխ 33 խոսքից պետք է կարդամ ինձ համար եւ ձեզ համար։ Երկինք ու երկիր պիտի անցնեն, բայց իմ խոսքերս բնավ պիտի չանցնին։ Իսկ դուք զգուշացեք ձեր անձերուն, մեզ ասում ինձ եւ ձեզ։ Իսկ դուք զգուշացեք ձեր անձերուն, չլինի որ սիրտներդ կերուխումով ու գինովությունով եւ աշխարհային զբաղմունքներով ծանդրանա ու հանգարցակի այն օրը ձեզ վրա հասնի։ Վասնզի բոլոր երկրի երեսը բնակողներուն ամենու վրա, որը գայթիմը պես պիտի հասնի։ Շարունակությունը։ Ուստի Տիրոջ խոսքը, ուստի արթուն կեցեք, ամեն ատեն աղոտ գրեք, որ արժանի լինեք այն բոլոր լինելու բաներին ազատվելու եւ որդո մարդու արչեւ կանգնելու։ Եվ ցորեկը տաճարի մեջ կսովորացներ եւ գիշերները կելներ, ձիտենած, ըսված լերը կկենար, ինչ էր անում, աղոտ կիրանում։ Եվ բոլոր ժողովուրդը արոտնանց կանուխ իրեն կերտային տաճարը իր խոսքերը լսելու։ Ամբողջ ցերեկը մեծ ծառայություն էր անում, բայց գիշերը բարձրանում էր աղոթքին։ Ամբողջ գիշեր աղոթքով էր անցկացնում։ Առավոտ կանուխ աղոթքով էր անցկացնում։ Եղբայրներ քույրեր, Հիսուս Քրիստոս Աստծո որդիներով դա օրինակ ծառայեց մեզ, Հիսուսը ծառայեց, որ մենք նույն շավիղներին հետևենք, ունենանք այդ աղոթքի կյանքը։ Աղոթքից առաջ ես ձեզ հորդորում եմ աղոթքի, խնդրում եմ ձեզի։ Հոժարությամբ է, բայց արդյունքը ովքեր որ տեսնեն արդյունքը, թող վկայություն տա տեսնեն թե կար ժամանակից հետո դեր ինչպեսի գործեր անում։ Ովքեր սովորաբար ծոմապահության աղոթքի կյանք են ապրում, եթե կարողանան ավելի շատացնել, ավելի լավ։ Ովքեր կուզեն ինձ հետ միասին միանալ, որտեղ բոլոր շաբաթ կիրակորը ծոմապահության աղոթք է։ Իսկ սովորաբար գալող ամսվա սկզբից 1-ից մինչև 10-ը ես շատերին եմ ասել, ասենք, ովքեր ուզում են թող ինձ հետ միանան։ Բացի շաբաթ կիրակորերը, 10 օրը, չեմ ասեմ, 10 օր հաս չուտեք, ամեն օր կարող եք իրիկոներ հացնել։ Այդ 10 օրը միացեք, այդ ծոմապահության աղոթքի նպատակ առաջին ես խնդրում եմ իմ ազնական, ընտանեկան արդյունության, հետո եկեղեցում, ինչքան եղբայրների համար աղոթում եմ, հոգսերի համար, պրոբլեմների համար, մանուկների, պատանիրտասարների համար, ծերերի համար, արդյունության համար եմ աղոթք անում։
Փրկության համար եմ աղոթք անում, թող միանան։ Ովքեր հնարավորություն ունեն։ Ամեն ամիս 2 ամիսը, ասենք պաստորի գալիս է մարտը, չէ՞։ Մարտն է գալիս, մարտը ամսի 1-ից մինչև 10-ը, փետրվարը նորից եմ ասում վերջերջում, մարտ, ապրիլը 1-ից մինչև 10-ը։ Եղբայրներ քույրեր, ովքեր կուզենան թող միանան։ Երկրորդը, աղոթքից առաջ ուզում եմ ասել։ Ինչքան այսօր հոգիներ կան նախանձավոր, կամ ինչ անգամ պաշտոնավոր, նախանձավոր հոգիներ կան, որոնք գիշերը հելում են աղոթքի։ Իմ տանիքից գիտեք քանի հոգիներ, ամուսնացածներից գիշերները միշտ աղոթք են անում։ Աղոթքը կարող է տևել մի ժամ, կարող է տևել նորից 40 րոպե։ Նորից անձնական, եկեղեցական, ինչ որ կա Տիրոջ առաջ են բերում։ Փորձեք հələ տեսեք։ Դա ուրիշ աղոթք է։ Փորձեք։ Մարմինը չի ուզի արթնանալ։ Իմ մեծ աղջիկը զանգում է, ինչքան կան, միջանկան պատանիներ կան, պատանիներից էլ կան, որոնք սովորաբար կապնված են, միշտ հելում են հեռախոս զանգում է, անցեք աղոթքի, արտանում իսկ մեն աղոթքի կյանք ապրել։ Քրիստոսով եղբայրներ քույրեր, սա սուր գրային է։ Ինչ է գրված, որպիվարի նման գրված է, ճիշտ որպիվարի նա է, որ գիշեր ցերեկ աղոթք է պարապում։ Անայի համար գրված է։ Քանի տարի ծոմով աղոթքով գիշեր ցերեկ Տիրոջ տան մեջ աղոթքներ արել։ Այս սրա արդյունքը պետք տեսնեք։ Առաջինը ձեր ընտանիքի համար է, եկեղեցու համար է, Հայաստանի համար է։ Մենք սպասում ենք այդ լավ օրվանը։ Դա կախված է եկեղեցուց։ Եկեղեցուց ամեն բան կախված է։ Ես երկու դեպք ասեմ, Վիկտոր Բելիխը այդ մասին վկայել է։ Ուրեմն հետարկիրը Ռիբնիցայի մոտ բան կա, Դինիդրոստովկային ասում ինչ այդպես մի տեղ կա։ Տարիներ առաջ պատերազմ պիտի լիներ։ Մեծ պատերազմ պիտի լիներ։ Պատրաստված պատերազմ։ Իր խոսքն եմ ասում։ Եկեղեցին հայտարարվեց ծոմապահության աղոթք 3 օր։ 3 օրից հետո ծոմապահության աղոթքից հետո վկայություն եղել, տեսիլք։ Տեսել են 2 բանակ զինված, հրապարակում պետք է կանու իրար պետք է արտենցեն ինչ անել, սպանել, բախվեն իրար հետ։ Այդ 2 բանակը գալիս են, տեսիլքի մեջ տեսում են, որ բանի հրապարակում կանած է հարսը։ Հարսը գիտեք, սպիտակ հանդեսներով։ 2 բանակը տեսնելով հարսը, երկուսը զենքերը վայդրեցին, պատերազմ չեղավ մինչև հիմա։ Չեղավ։ Երկրի համար եղել է, եղբոր խոսքն եմ ասում, որը դրա համար պետք է աղոթք կանենք։ Եղբայրներ քույրեր, մտածում եմ վերջերջով, եթե երկու բարիկը չլինի, ցուրտը տանի, ժողովուրդը նեղության մեջ են։ Ասում եմ, ցորեն հասունացել էր, անձերը չէր դատարում, էլի այդ տարածքում։ Նորից եկեղեցին ծոմ վերցեց 3 օր, աղոթք արեցին, ժամանակ ասենք ինչ կլինի, դեր 20 օր ինչքան է անձեր թող դատարի, որ ցորեն հնձեն։ Այդքան օրը լրի ցորենը հնձեցին, նորից են ցորենը հնձեց փրծան կոմբայներով, նորից անձերը շարունակվեց։ Տերը լսեց ժողովուրդ աղոթքը։ Տերը լսեց եկեղեցու աղոթքը, որը երկրի մեծ դեր ունի։ Եղբայրներ քույրեր, եկեղեցին չլինի։ Ինչի՞ համար Տերն ասեց, բան ասեց, բանը Աբրահամն ասեց, ինչ կլինի, եթե 50 արտար լինեն Սոդոմը պետք է կործանի Գոմորը։ Ասեց, եթե ինչ չեն կործանի։ 50 արտար։ Իջա միջև 10-ի վրա, 10 արտար մարդ չկա։ Բայց ինչքան այսօր ժողովուրդ ունի Տերը, արդարացված մաքրված ժողովուրդ ունի։ Եղբայրներ քույրեր, իմ աղաչանքն է, սույլ մի եղեք, թույլ մի եղեք։ Լուրջ նվիրվեք աղոթքի կյանքի։ Որտեղ այսօր արթնություն չկա ձեր ընտանիքի մեջ, մեզանից է կախված, ուրիշը մի մեղադրեք։ Որտեղ աղոթքի կյանք կա, ծոմապահության աղոթքի կյանք կա, Մովսեսը մտածում էր, ասում էր, Սատանան խորամանկ ձևով կարողանում էր ուզում էր խապեր։ Ասեց Մովսես, ասեց, ես համաձայն եմ, տղամարդկանցով գնացեք, պաշտեք, համաձայն եմ, գնացեք, ձեզ չեմ արկելի։ Մովսես ասեց ոչ, նա խորամանկ է, գիտե որ պետք է հետ վերադառնան։ Ասեց դե լավ, կանանց երեխեքին էլ վերցեք, ամեն վերցեք, անասուններ ունեցվածքը թողեք։ Դե գիտի պետք է հետ վերադառնան։ Ժողովրդի սիրտը կապված է։ Մովսեսն ասեց մի կչխակ չպետք է թողնեմ։ Իմ պապասը տենց էր աղոթում։ Ասում էր Տեր, ես ինձ կանչել ես, իմ ընտանիքին էլ պետք է կանչես։ Եթե Մովսես ասում էր մի կչխակ չեմ թողնի Գերուջան, Եգիպտոսում, բա իմ երեխեքը, բա ձեր ամուսինները, բա ձեր հարազատները, բարեկամները, բա Հայաստանը հրգուճան կարիք ունի թե չունի։ Ունի կարիք։ Այսօր մեզանից է կախված այդ աղոթները, այդ ծոմապահության աղոթները, որը Տերը մեծ ողորմություն, գիտեք ողորմություն չեղավ այս օրերի մեջ։ Պետք է պայթում առաջանար։ Նույնը Ուկրաինայի վիճակը պետք է ստեղծվեր։ Աղոթքը, եղբայրներ քույրեր, աղոթքի կյանքը շատ կարևոր է։ Ոչ թե տասնապատկեք, ավելացեք ձեր աղոթները։ Կզգաք եւ օրհնությունը ձեր կյանքում, եւ ողորմությունը ձեր կյանքում, եւ խաղաղությունը ձեր կյանքում, եւ այդ Տիրոջ հետ ունեցած կապը։ Իմ մեծ աղջիկս ասում է, պապ ասում է, գիշերին եղա աղոթքի, մեկը նայում եմ 2 ժամուկես անցել է։ Մարդը զորով իրան չի կարող տրամադրել, երբ որ Տիրոջ ներկայությունը լինում, եղբայրներ քույրեր, ձանդրություն չի լինում։
Բայց որ չկա Տիրոջ ներկայություն, անդադ մտածում ես, սա եղբայրը երբ պետք է փագի, եղբայրը երբ պետք է փագի, մադերի դες խաղում, ստեղից նայում, ընդեղից նայում, երբ պետք է աղոթքը փագի։ Հետարքերը մեր Գևորգ եղբայրը մեծ ասակ, եպիսկոպոս ասում էր իրանք սեփական տուն է, Շամյան եղելը, Արոն եղբայրը շատերը գիտեն։ Մեկը ասում է գործից նոր է եկի հոգնած, Արամ եղբայրը, մեր մեծ ասակ Արամ եղբայրը ընջելը, մեկը ասում է Կարիսը ասում էր Գևորգ, Սուրբ Հոգին ասեց, որ պետք է գնաս Գևորգի հետ աղոթ կանես։ Իշտեղ պատվար կար աղոթքի, շատ ենք աղոթ կանում։ Ասես պետք է գնաս աղոթ կանես։ Սկզբից որ գալիս է ծնգի, սկսում էին նեղվել։ Հայ մարդ ասում, «Ես Սուրբ Հոգին խի ուրիշի տուն չտարա, բերեցի մեր տունը»։ Ու թող ուրիշ հետ գնար աղոթ կաներ։ Սկզբից մի քիչ նեղություն էր գալիս, մարմինը պայքարում էր, բայց որ օրհնությունը որ գալիս էր, Տիրոջ ներկայությունը որ գործում էր, այդ լրիվ տրտունջը, ցանդրությունը լրիվ հեռանում էր, ասում է Տիրոջը վայելեր։ Սկիզբը դժվար է, բայց վերջը լավ է լինելու։ Իմ աղաչանքն է, կտեսնեք կար ժամանակ հետո վկայություն կտակ, թող վկայություն տան, այդ աղոթների պատասխանը դեր ինչպես է անելու։ Եղբայր երկույրեր, կար ժամանակ հետո ձեր ընտանիքները կապաշխարին, եկեղեցին կարթնանա, Սուրբ Հոգին պետք է հայտնապես գործի, իր շնորհները պետք է գործեն, Հայաստանում արդյունքում կան եղբայր երկույրեր։ Իրոք որ Տերը մեծ գործ պիտի անի Հայաստանում։ Ես այդ վկայություն ասեմ ձեզի, որ ձեր մեջ մի քիչ հույս հավատքը շատանա։ Փարոսի պաշտամունքի ժամանակ դե մեծ օրհնություններ են լինում։ Դաշտ է ստեղծվում, գիտեք։ Մարդիկ որ գալիս են դաշտ մեջ ընկնում են, մենք չեն կարող ողորմություն չգտնել։ Խոսքի ժամանակ ազատագրում են լինում, երկի ժամանակ Տիրոջ փառք երևում էր։ Մի հատ այսպեսի փոքրիկ աղջիկ էր, երևի կներ 8 տարեկան, թե ինչ կան 10 տարեկան, այդ փոքրիկ աղջիկ հավատացյալ աղջիկը։ Այդ պաշտամունքի ժամանակ տեսել էր երկնքում ամպիրի մեջ Հիսուս Քրիստոսին։ Եվ Տերը անձամբ իր հետ էր խոսել։ Գիտեք ինչ, շատ անգամ Տերը երեխայի միջոցով էլ է խոսում։ Գիտի, երեխան չի հպարտանա, մեզ որ խոսի, մեզ հետ կարող է մեզ էլ բռնել չլինի։ Այդ երեխայի միջոցով էր խոսել, որ ոչ մեկ իրան չվերագրասել էր, ես Հայաստանում պետք է փառավորվեմ։ Մենք սպասում ենք այդ արթնությանը։ Մեկ ասում եմ, կարևորը վագոնը տեղից շարժվելը, դե որ շարժվելը ռելսի վրա է։ Ռելսի վրա չի շարժվի։ Կարևորը շարժ կարտեն, բայց Աստված մեծ գործ պետք է անի։ Իմ աղաչանքն է, Տիրոջ սիրով խնդրում միացեք այդ աղոթներին։ Միացեք։ Իմ աղաչանքն է, միացեք զգաք։ Սկզբի օրը դժվար կլինի, այտենց գիշեր չկա, որ չելնենք աղոթքի։ Եղբայր երկույրի, դա ուրիշ աղոթք է։ Երբեք հանգած չմտածեք, որ աղոթի հետո քունից չփախնի։ Այդպես բաներ մի մտածեք, սատանան մի մտքեր բերի։ Քրիստոսով եղբայր երկու ժամանակն է, քնից արթնանալու ժամանակն է։ Տերը հորդորում է մեզ։ Ես խոսքեր ուզում եմ կարդալ աղոթարը, իսկ դուք զգուշացեք ձեր անձերուն չլի, որ սիրտերը կերոխումով, գինովությունով աշխարհից զբաղմունքով ծանրանա ու հանկարծակի այնուր ձեր վրա հասնի։ Ուստ արտում կեցեք, ամեն ատեն աղոթ կրեք, որ արժանի լինեք այն բոլոր լինելու բաներն ազատելու եւ որտո մարդու առջեւ կանգնելու։ Այդ բոլոր աղոթքի կյանքով պետք է լինի։ Երկու իրավիճակը սա էլ ասեմ, գրված է Տերն առաջին ասեց. Ես ձեզ թակավորություն եմ օգտանելու, որտեղ ինչի համար, որտեղ դուք իմ փորձությունների մասնագիտ եղաք։ Ինձ հետ միասին իմ փորձությունների մասնագիտ եղաք, դրա համար ձեզ համար թակավորություն եմ օգտանում, իմ սեղանից պետք է ուտեք։ Իսկ երկրորդ մասը, ոմանք էլ պետք է ասեն, Տեր, մենք քեզ հետ կերանք խմեցինք, քո ճանապարհի մեջ հետ քեզ հետ էինք, բայց օգուտը ո՞րն էր։ Այնտեղ նրանց համար, որոնք մասնագիտ եղան, հոժարվեցին, բանակից դուրս գալու, նրանց համար թակավորություն ուխտարեց։ Իսկ նրանք, որոնք սովորաբար թեկուզ Հիսուսի հետ նույն սեղանից կերան խմեցին, ճանապարհի մեջ են, Տերն ասեց, ես չեմ ճանաչում։ Տերը ես չեմ ճանաչում, Տերը թողնի։ Եկեք ուրեմն բացենք մեր սիրտը, աղոթքը շարունակենք, խնդրենք Աստված ջան, այսօր գիտես հոգսը, թե եկեղեցու, թե մեր արտուճան համար է, թե մեր ազգի ժողովրդի համար է։